Բոնուսների հրաբուխ Աջարաբեթում։ Խաղա online եւ ստացիր բոնուսային 4 Toyota Camry, 25 iPhone 11 Pro եւ անսահմանափակ անվճար սփիններ։ Աջարաբեթ.am Միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում։ Ազգային ժողովը քննարկում է սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թոմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին հարցը։ Նկատենք, որ Հրայր Թոմասյանը ավելի վաղ հայտարարություններ տարածել, որ չի պատրաստվում մասնակցել այդ քննարկմանը։ Թեմայի վերաբերյալ այս պահին տաղավարում իմ զրուցակիցն է ազգային ժողովի իմ քայլի խմբակցության պատգամավոր Տիգրան Կարապետյանը։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Հենց ազգային ժողովի այդ քննարկումներից եք գալիս, նախ Ձեզ համար նորմալ է, որ Հրայր Թոմասյանը չի մասնակցում իր հարցի վերաբերյալ քննարկմանը։ Իհարկե ոչ։ Ունե՞ք նրա նման իրավունք կամ հիմնավորումը ձեզ համար բավարար էր։ Հիմնավորումը իհարկե բավարար չէր, իրավունք իհարկե ուներ, բայց ամեն դեպքում, եթե Հրայր Թոմասյանը եթերներից խոսում է իր, ասես, հակափաստարկների մասին, կարծում եմ վստահ եմ, որ ինքը պետք է ներգար ազգային ժողով եւ պատասխաններ են բոլոր հարցադրումներին, որոնք ազգային ժողովը ունի։ Ամեն դեպքում երկրի բարձրագույն օրենսդրի իշխանությունը ուներ հարցեր եւ Հրայր Թոմասյանը որպես համանդրական դատարանի անդամ, նախագահ եւ այլն իրավական ձևակերպումները թողենք մեր իրավաբաններին, ամեն դեպքում ինքը պարտավոր էր գալ եւ պատասխաններ հարցերին։ Ցավոք սրտի ինքը չներկայացավ եւ այս պահին նույնպես քննարկումը շարունակվում է կապված համանդրական դատարան դիմելու հետ կապված եւ քննարկումը անցավ առանց Հրայր Թոմասյանի։ Հրայր Թոմասյանը միայն ներողամատությունը հայցելել Բարգավաճ Հայաստանի գործընկերներից, որ չի տալու նրանց հնարավորություն, որպեսզի ԲՀԿ-ն իրեն հարցեր ուղի։ Իսկ ԲՀԿ-ի պահվածքը ինչով էր պայմանավորված։ Հասցեատերը Բարգավաճ Հայաստանն է, իրենք ինչ որ հիմնավորումներ ունեին կապված սկզբից փաստաթղթի հետ, հետո ասում են իրավական հիմք չկա կամ խոցելի է այն իրավական հիմքը, որով դուք դիմել եք սահմանադրական դատարանին։ Դա Բարգավաճ Հայաստանի կարծիքն է, մեր պետաիրավական հանձնաժողովը տվել էր եզրակացություն 4 հիմնական հիմնավորումներով, որը կարծում կրկնելու կարիք եթերում չունենք, փաստաթղթի վրա աշխատել են իրավաբանները եւ բոլոր իրավական հիմքերը կա այդ փաստաթուղթը համանդրական դատարան ներկայացնելու համար։ Հիմա Բարգավաճ Հայաստանը ինչու ընտրեց այդ դիրքորոշում, կարծում սրա հապատասխանը պիտի տա Բարգավաճ Հայաստանը, թե կուզես սուր քննարկումների ժամանակ Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերները որոշ ինչ որ իրենց փաստարկներ, ակափաստարկներն էին բերում իրենց չմասնակցել այս պրոցեսին։ Բայց ամեն դեպքում կարծում եմ այս խնդիրը հանգուցալուծելու համար բոլորը պետք է միասնական դիրքորոշում ունենային։ Ակնհայտ է մի բան, որը նաև ընդունում է Բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Իմիջայլոց Բարգավաճ Հայաստան խմբակցությունը այն ժամանակ Ծառուկյան դաշինքը դեմ էր քվեարկել Հրայր Թոմասյանի թեկնածությանը եւ հիմա ճիշտ ասած անհասկանալի է, այսինքն ժամանակ կային հստակ հիմնավորումներ, Ծառուկյան դաշինքը հստակ հիմնավորումներ ուներ Հրայր Թոմասյանի ոչ նպատակարար հարմարությունը համանդրական դատարանում, հիմա կարծես թե կամ փոխվել է դիրքորոշումը կամ իրենք ասում են, անձնավորված արշավի տպավորություն է թողում, այսինքն ինստիտուցիոնալ որպես այդպիսին փոփոխությունը չի կատարում, ինքը Հրայր Թոմասյանն էլ ասում, որ սա իր նկատմամբ քաղաքական տարեպաունակում իր մեջ։ Գիտեք, երեկվա Հրայր Թոմասյանի հարցազրույցը անկեղծ ասած իմ համար անհասկանալի շեշտադրումներ կային, տպավորություն է ստեղծում, որ Հրայր Թոմասյանը ինքը ցանկանում է հեռանալ, բայց ինչ որ ուժեր իրեն պահում են այնտեղ եւ երեկվա հարցազրույցը կարծես մեծ ավելի հնարավորություն տվեց, որ այսօրվա քննարկումներին հակապաստարկները եւ սահմանագիծը աբսուրդի աստիճան է եւ ինքը չի պատրաստվում դրա պատճառով։ Իր համեմատում էր իրեն սահման պահող զինվորի հետ, ինչ որ արժեքների եւ այլ իմիջայլոց արկային էս մասով ես ցանկանայի հակադարձել Հրայր Թոմասյանին։ Հրայր Թոմասյանը մոռանում է, որ ինքը այն ուժի ներկայացուցիչն է եղել, որը Ստամբուլյան կոնվենցիայի հենց ստորագրողն է։ Այդ եւ հիմա խոսել արժեքային, որը մնաց որպես Բեռներ իշխանության ուսերին, եւ հիմա խոսել արժեքային կամ այսօր մեր իմ գործընկերները եւ Արմանը Եղոյան եւ Արենը Մկրտչյանը եւ Լիլիթը Մաքունց կարծում եմ բոլոր հարցերի պատասխանները տվեցին իրենց ելույթներում եւ Հրայր Թոմասյանի այդ թեզերը ամբողջությամբ ես կարծում եմ, որ ջարջախվեցին, որովհետև իսկապես երեկվա հարցազրույցից
այսպես նետված այդ մտքերը եւ այլը, ինձ թվում է կամ դիտավորություն կար Հրայր Թոմասյանի այդ հարցազրույցում, որպեսզի ինքը ավելի խոցելի լինի եւ ավելի հեշտ լինի իր հեռացումը, ես անկեղծ ասած այս տպավորությունը ունեմ, կամ խորհրդատուները սխալ խորհուրդներին տուել։ Պարոն Կարապետյան, բայց այդուամենայնիվ, եթե Քոչարյանի փաստաբանական թիմը չդիմեր սահմանադրական դատարան, արդյոք կառաջանար այս հարցը, արդյոք կլինի սահմանադրական դատարանի ոչ անաչառության խնդիրը, այսինքն տեսեք, այսօր երբ Սուրեն Գրիգորյան մեր համակցության պետաիրավական եկացնում էր պետաիրավական հանձնաժողովի, այս հարցը նույնպես հնչեց եւ Սուրեն Գրիգորյան այս հարցի պատասխանը տվեց, այսինքն երբ սահմանադրական դատարանում քննարկվում է հարց, որտեղ սահմանադրական դատարանի անդամը կամ դատավորը օբյեկտիվ պատճառներ կան չմասնակցելու, որովհետեւ կա, չգիտեմ, բարեկամական, քաղաքական, նախկին եւ այլ, եւ ինքնաբացարկ չի տալիս, հետեւաբար հարցը առաջանում արդեն լիազորությունների օրինաչափության։ Ես իրավաբան չեմ եւ իրավական ձևակերպումների մեջ կարող եմ որոշակի անճշտություններ թույլ տամ, բայց ամեն դեպքում ընդհանուր կոնտեքստը սա է։ Դե այստեղ քննադատությունը կա այն մասով, որ միայն Հրայր Թոմասյանի դեմ է ուղղված այս գործընթացը, եւ որովհետեւ նման խնդիր նույն մարտի 1-ի գործի հետ կապված, անաչառության հետ կապված խնդիր առաջ էին քաշում նաեւ մյուս անդամների հետ։ Օրինակ Վահե Գրիգորյանը ընդհանրապես չի մասնակցում Ռոբերտ Քոչարյանի, որոնց մասին նույն Վահե Գրիգորյանն էր բարձրաձայնել, այսինքն եթե միգուցե գործընթացը նաեւ նրանց դեմ ուղղված լիներ, նման գնահատական չէին հնչեցնի իշխանության հասցեին։ Համաձայն, հիմա տեսեք, վերջնական որոշողը սահմանադրական դատարանն է։ Ազգային ժողովը օգտվում է օրենքով սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունից եւ դիմում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանի անդամի փակագծեր դատավորի կամ դատավորի անդամի հարցը քննարկելու համար, այսպես թե այնպես վերջնական որոշումը կայացնելու սահմանադրական դատարանը։ Իսկ իմ քայլի երաշխիքներ ունի, թե ինչ որոշում հենց անդամ դատավորները կկայացնեն։ Ես կարծում եմ, այստեղ իմ քայլը չի հարցի հասցած։ Մենք օգտվել ենք մեր սահմանադրական իրավունքից։ Այսինքն սպասելիք, ի՞նչ սպասելիք ունեք սահմանադրական դատարանի անդամ դատավորներից այս հարցի կապակցությամբ։ Դե բերեք ես պատասխանս այլ կերպ ձևակերպեմ։ Մեր խմբակցության կողմից եւ Լուսավոր Հայաստանը, որ նույնպես միացել է այս նախաձեռնությանը, տված իրավական հիմնավորումները բավարար են, որպեսզի սահմանադրական դատարանը քննարկի եւ բավարարի ես։ Այսքան։ Պարոն Կարապետյան, գանք մեկ այլ կարևոր հարցի։ Մենք Երևանում օրեր առաջ դիմավորեցինք եւ ճանապարեցինք լուրջ պատվիրակությունների ԵԱՏՄ բարձրագույն տնտեսական հանձնաժողովը տեղի ունեցավ, մենք եւ ամբողջ հանրությունը ուշադիր հետեւում ենք իրադարձություններին այն չափով, որքանով դրանք հրապարակային են։ Այդուամենայնիվ կուզեի հարցուղել, հասկանալու համար ձեր տպավորությունները, ինչ նոր հնարավորություններ տվեց այս միջոցառում Հայաստանը եւ ինչ ձեռքբերումներ ունեցանք։ Ես կարծում եմ, որ չափազանց կարեւոր միջոցառում անցկացվեց Երևանում, աննախադեպ միջոցառում էր իր բովանդակային առումով, մասնակիցների առումով, պատմականներ են առումով, որ Հայաստանում Սինգապուրը ստորագրեց ազատ առևտրի համաձայնագիրը, պատմականներ ինչ որ առումով Իրանի նախագահի եւ Ռուսաստանի նախագահների հանդիպումը Երևանում, Եվրասիական տնտեսական միությունը, ես այս մասին միշտ ասել եմ ու նորից կրկնում եմ, որ չափազանց մեծ հնարավորություններ է Հայաստանի Հանրապետության համար։ Իմիջայլոց ես այն մարդկանցից էի, որ երբ քննարկվում էր Եվրասիական տնտեսական միության, իհարկե չունենալով որևէ քաղաքական պաշտպան, միանալու, ես այն մարդն էի, որ կարծում էի եւ հիմա էլ վստահ եմ, որ մենք ճիշտ ընտրություն ենք կատարել ամեն դեպքում, անկախ դրանից ով ստորագրեց եւ ինչպես ստորագրեց, այս մասով ես ունեմ իմ ընդգծված տեսակետը եւ չի փոխվել։ Միևնույն ժամանակ Երևանում անցկացված միջոցառումը նաև ներքաղաքական որոշակի հարցերի պատասխաններ տվեց, որտեղ որևէ մեկի համար գաղտնիք չէ, ինչպես էր մանիպուլացվում Երևանի այդ Երևան եկող հյուրերի հետ կապված ցանկը, Ռուսաստանի Դաշնության նախագահի այցը, Իրանի նախագահի այցը, եւ ընդհանրապես ընդհանուր այս կոնտեքստը նաև որոշակի ներքաղաքական հարցերի, իսկ գլոբալ առումով քննարկվեցին տարբեր ֆորմատներում են բոլոր խնդիրները, իսկ որ Եվրասիական տնտեսական միության ներսում մենք օբյեկտիվորեն ունենք բազմաթիվ խնդիրներ, այս մասին բազմաթիվ անգամներ հայտարարում են եւ մեր վարչապետը, եւ Ռուսաստանի, եւ ընդհանրապես Եվրասիական տնտեսական միության անդամ բոլոր երկրները։ Եվ եւս մի հնարավորություն էր այս հարցերին անդրադառնալու եւ լուծման ուղիները փնտրելու։
Արտաքին ազդակների համար շատ կարևոր էր նաև նորից կրկնենք Սինգապուրի անդամակցությունը, որը նորից մեծ հնարավորություններ է կարծում նաև Հայաստանի հետ, որովհետև մենք նաև ունենք երկկողմ համագործակցության մեծ օրակարգ, ինֆորմացիոն տեխնոլոգիաներ եւ այլ, այս մասին նաև խոսվեց մեր վարչապետի այցի ժամանակ Սինգապուր։ Ընդհանուր առմամբ այն բացասական սպասումները, որը նույնպես կարևոր է, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին, ինչպես տնտեսության զարգացման, այս բոլոր բացասական սպասումների, այսպես ասած, պատասխանը տրվեց եւ սրանք փակվեցին այս խոսակցությունները բացասական սպասումների առումով, եւ կարծում եմ որոշակի ժամանակ հետո մենք նաեւ սրապտողները Երևանյան այցի եւ ընդհանրապես այս միջոցառման մտողները քաղենք, բայց մի բան հստակ է, որ կա հստակ ծրագիր առաջարկվելու, նախանշված են բոլոր այն խոչընդոտները, կապված, չգիտեմ, օրինակ Լարսի հետ կապված մեր խնդիրները, որ ամեն տարի մենք ունենում ենք բանկային համակարգում արկա աշխատուժի, հայկական վարորդական իրավունքների եւ այլ, ես ամենը կա, բայց ես ամենը հնարավոր է լուծել նման կարգի միջոցառումներ անցկացնելով, եւ նույնիսկ կրկնենք Երևանյան հանդիպումը ամեն դեպքում պատմական էր եւ կարծում եմ կմնա պատմության մեջ հենց Սինգապուրի նման մեծ մասշտաբի միջոցառումը ճիշտ կազմակերպելով մենք փորձում ենք նաև ցույց տալ, որ մեծ կարևորություն ենք տալիս այս միության զարգացման, այսինքն փորձում ենք ավելի արդյունավետ դարձնել միության գործունեությունը։ Միանշանակ այս մասին նաև խոսում է երկրի վարչապետը տարբեր ամբիոններից, օրինակ Մաքում ելույթի ժամանակ նորից կարևորվեց Հայաստան-Ռուսաստան ռազմավարական դաշնակցության մեր հարաբերությունները, սա իհարկե մեր իշխանության համար ամենամասշտաբային միջոցառումը չէ, հաշվի առնելով ֆրանկոֆոնիան եւ այլ մասնակիցների, բայց ՀԱՏՄ-ի կազմավորման ՀԱՏՄ-ի ֆորմատով սա առաջինն է եւ կարծում եմ նաեւ միջոցառման կազմակերպման բարձր մակարդակը հենց նաեւ այդ մեսիջն էր, որ մենք շատ կարեւորում ենք ՀԱՏՄ-ում մեր տեղը, դերը, եւ կարեւորում ենք ընդհանրապես ՀԱՏՄ-ի ֆորմատում մեր մասնակցությունը եւ բաց խոսում ենք խնդիրների մասին բոլոր ՀԱՏՄ-ում, բայց նաեւ անընդհատ կարեւորում ենք ՀԱՏՄ-ի դերի բարձրացումը, որի ուղղությամբ մենք որպես անկախ պետություն, որը մաս է կազմում այդ ֆորմատին, մենք մեր ուղղությամբ քայլերը կատարում ենք։ Այստեղ շատ կարևոր էր նաև Իրանի մասնակցությունը, Իրանի Իսլամական Հանրապետության մասնակցությունը, եւ իմիջայլոց Երևանյան հանդիպման ավարտից հետո մամուլում արդեն տեղեկություններ կար, որ նաև Ուզբեկստանն է ցանկություն հայտնել մասնակցելու, կան էլի երկրներ, որոնց ընդանում են բանակցություններ, գիտեք Հնդկաստանի հետաքրքրվածությունը ՀԱՏՄ-ի ֆորմատում, Չինաստանի համագործակցությունը, եւ իսկապես այն նպատակները, որոնք մեր նպատակները Եվրասիական տեսական միության մասնակցության եւ մեր դերի առումով Երևանյան հանդիպումը կարծում եմ եւս մի քայլ առաջ է։ Պարոն Կարապետյան, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի նախագահ Տիգրան Սարգսյանը մի նկատ առումներ արել, որ մենք սպանում ենք այս կառույցի տարածքի ներուժ, այսինքն որոշումները շատ դանդաղ են կայացվում, իսկ աշխարհը շատ արագ է փոխվում։ Այս արձանագրված խնդիրները կան, այսինքն իսկապես նման որոշումների դանդաղ կոտություն կա, եւ ի վերջո Հայաստանը այս տարիների ընթացքում հետևողական եղել է միությունում արկա խնդիրները նաեւ իր միջոցներով լուծելու կամ իր սկզբունքայնությամբ ցույց տալու, որ դրանք հնարավոր են այս կամ այն ճանապարհով լուծելու։ Բազմաթիվ առաջարկներ Հայաստանը արել է, անում է եւ անելու է, եւ օրինակ որոշումների կայացման մեջ Տիգրան Սարգսյանի նշած խնդիրը կա, բարձրագույն մարմնի որոշումներ կայացնելու լիազորությունները սահմանափակված են Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, եւ որոշակի առումով այդ լիազորությունների ավելացման խնդիր կա, այս մասին էր խոսում Տիգրան Սարգսյանը, թվայնացման մասին է խոսքը գնում, օրինակ շատ խոսվում է օրինակ Հայաստան եկող բեռները, որ պետք է անցնեն այլ ընթացակարգերով, կապարականիքների առաջարկ է արել Հայաստանը թվային չիպերով կապարականիքներ ունենալ եւ այլ, այսինքն բազմաթիվ առաջարկներ կան, այդ թվում նաեւ ինովացիոն առաջարկներ, որ անում է մեր երկիրը
Եվ այդ ամենը քննարկման առարկա է դառնում, բայց գլոբալ խնդիրը Եվրասիական տնտեսական միությունում այդ բարձրագույն մարմնին ավելի մեծ լիազորություններով օժտելն է Եվրամիության օրինակով, որպեսզի որոշումների կայացումը լինի ավելի ճկուն, ավելի արագ եւ ավելի արագ կատարվի, ավելի մեծ մեխանիզմներ ունենա կառույցը վերահսկելու այդ որոշումների կատարումը, որտեղ հաճախ կայացում են շատ ճիշտ օբյեկտիվ որոշումներ, բայց սակայն այդ ամենը մնում է թղթի վրա, հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, նաև այն հանգամանքը, որ բարձրագույն մարմնի լիազորությունները սահմանափակեն։ Տեսեք, նշեցիք նաև դուք, որ այս օրերին գագաթնան ժողովին բացի միության անդամ երկրներից կային նաև Իրանի և Սինգապուրի ղեկավարները, համաձայնագրերը կան, այսինքն գործիքները կան, բայց կոնկրետ Իրանի պարագայում մենք նաև պետք է հաշվի առնենք, որ հայ-իրանական հարաբերությունների մեջ առկա է և Ռուսաստանի շահը, և Միացյալ Նահանգների շահը, սա մենք չենք կարող չբարձրաձայնել։ Հայաստանը որպես պետություն ու իշխանությունը որպես մեր երկրի իշխանություն կարողանալու է արդյոք, այսպես ասած, ճիշտ կողմնորոշվել եւ ճիշտ կազմակերպել ընդհանրապես եւ ԵԱՏՄ Իրան հարաբերությունների համատեքստում, որպես Իրանը երրորդ երկրներին կապող ուղակ, եւ նաեւ այդ համատեքստում Հայաստան Իրան այս ամենից ի նպաստ իրեն բերելու։ Բարդագույն խնդիր է այս խնդիրը, բայց կարծում եմ այն քայլերը, որ կատարվում են, ցույց են տալիս, որ այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը ի վիճակի է եւ ունակ է լուծելու այդ բարդակը։ Մենք ապրում ենք բարդագույն տարածաշրջան, որտեղ խաչված են աշխարհակաղակական տարբեր շահեր, տարբեր ճնշումներ, հակազդեցություններ, ուժեր եւ այլն, եւ այս ամենի միջից ստանալ որոշումներ, որը ի նպաստ նախ առաջին Հայաստանի Հանրապետությանը եւ հավասարակշռված է տարբեր ուժային կենտրոնների ազդեցություններ չզոհացնելու առումով, իհարկե բարդագույն խնդիր է, բայց կրկնում եմ, 1.5 տարվա մեր քայլերը ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ունակ է ի վիճակի է լուծելու այդ բարդագույն խնդիրը։ Դրա վառապացույցը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի այցը, երկկողմ համաձայնագրերը եւ այլն։ Եվ այս մասին վարչապետը խոսեց նաև ազգային ժողովում հարցուպատասխանի ժամանակ, փաստեցինք, որ իրոք խնդիրը բարդ է, բայց նաև վարչապետը այս մասին խոսեց, որ տարբեր ռիսկերի հակակշռման բարդագույն մեխանիզմի այդ մոդելի կառուցման ճանապարհին ենք եւ վստահաբար այդ մոդելը մենք կառուցելու ենք, որպեսզի իշա Հայաստանի Հանրապետության, մենք Իրանի Իսլամական Հանրապետությունը մեզ բարեկամ երկիր է, մենք հարաբերությունները Եվրասիական գոտում ունենալով նաև Եվրամիության ասոցացում, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ այլ, այսինքն ինչի մասին անընդհատ խոսում ենք, ինչի մասին մեր նախընտրական ծրագիրներ, կառավարության հաստատված ծրագիրներ, մենք հստակ առաջ ենք շարժվում։ Եվ վստահաբար, այո, մեզ հաջողվելու է այս բարդ թնջուկից ստանալ այն լուծումները, որը լինելու է իշխան Հայաստանի Հանրապետության։ Իսկ Սինգապուրի հետ համաձայնագրից ինչ կարող է ճակերտներում քաղել նաև Հայաստանը, ինչ կարող ենք մենք տալ այլ զարգացած պետությանը եւ ինչ վերցնել իրենցից։ Բազմաթիվ տալու եւ շատ բազմաթիվ բաներ վերցնելու Սինգապուրից մենք ընդհանուր ունենք։ Մենք շուտով Digitech-ի բացումը կլինի, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ֆորումը կլինի։ Մենք այս ոլորտը շատ դինամիկ է զարգանում, եւ այստեղ օրինակ այստեղ համագործակցությունը Սինգապուրի հետ ակրկրվածությունը կա այստեղ, ինչպես հասկանում եք։ Գիտեք, ոչ միայն Սինգապուրի, այլ շատ ավելի Սինգապուրի նման զարգացվածություն ունեցող երկրների հետ ակրկրվածությունը կա, որովհետեւ այս ոլորտը շատ դինամիկ ոլորտ է, եւ ինչքան էլ կան երկրներ, որոնք զարգացած են, եւ այլ, օրինակ Հնդկաստանը ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում առաջատար երկրներից մեկն է, եւ օրինակ Airbus-ի կամ Boeing-ի կամ խոշոր ընկերությունների ծրագրային ապահովումը հիմնականում կատարվում է, ասենք, Հնդկաստանում կամ, չգիտեմ, նման երկրներում։ Այս առումով զարգացվածության աստիճանը միայն ունենալով բարձր զարգացած աշխարհ եւ փակվելով չի այս ոլորտի զարգացումը։ Բացի դրանից Սինգապուրը ոչ միայն ինֆորմացիոն տեխնոլոգիաներն է, Սինգապուրը աշխարհի առևտրային կապերի կենտրոնն է, Սինգապուրը, եւ այս առումով նույնպես կարծում եմ մենք փոխադարձ հետաքրքրություններ կունենանք։ Պարոն Կարապետյան, հայ-ռուսական հարաբերությունները ինչպես են, ինչ հարթության վրա եք դուք դրանք գնահատում, գիտեք, որ գաղտնիք չէ ամեն դեպքում, որ իշխանություններին այս շատ են քննադատել նրա համար, որ
Այնքան էլ բարիդրացիական հարաբերություններ չեն կառուցել։ Համենայն դեպս նախկինները թիրախավորում են, որ իրենց սարքին մեքենան այս իշխանությունները փչացրել են այս առումով։ Գիտեք, ես երբեք համաձայն չեմ եղել այս գնահատականի հետ, որ մեր իշխանությունը հարուսական հարաբերությունները կառուցում է։ Կա երևի որոշակի ռեստարտի կարիք, բայց այս բառը ես չէի ցանկանա, որ կոնտեքստից կտրվեր և մամուլում շրջանառվեր։ Մոտեցումների, որոշակի նոր մոտեցումների ճանապարհ պետք է մենք ընտրենք։ Օրինակ, ես շատ բարձր եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության դեսպանի առաքելությունը, որովհետև աշխատանքի բերումով նաև շփվում ենք Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ եւ այլ, բայց ֆորմատն է փոխվել դիվանագիտական։ Այսինքն, օրինակ, իմ համար շատ հաճելի էր, երբ ես տեսա ազգային ժողովում Ռուսաստանի Դաշնության դեսպանը ծառատունքի էր մասնակցում, որը մենք ականատես չէինք եղել։ Այսինքն, դիվանագիտական հարաբերություններում էլ դեսպանների առաքելությունը, ես կարծում եմ, շատ կարևոր է, և Ռուսաստանի Դաշնության դեսպանն էլ նոր իմպուլսներ և նոր ձեռագիր է, կարծես, ռուսական դիվանագիտության թողում մեր այս հարաբերությունների մեջ։ Խնդիրներ իհարկե կան, եղել են և միշտ լինելու են։ Ցանկացած ընտանիքում նույնպես կան խնդիրներ, այսինքն, այստեղ խնդիրներից պետք չէ փախչել, վախենալ, պետք է խնդիրները նստել, պարզ գտնել լուծումները։ Եվ այս փոփոխությունը, ես օրինակ, շատ կարևոր է, շատ հետաքրքիր էր, երբ ես տեսա Ռուսաստանի Դաշնության դեսպանատան կայքում հումանիտար ծրագրերի մասին էր արդեն խոսքը գնում, դպրոցական սնունդ եւ այլ, այսինքն, մեր հարաբերությունների այդ ռեստարտը, որ ասում ենք, հենց այս փոփոխություններ։ Օրինակ, երևի մի քիչ ճիշտ ու կոռեկտ չի հնչի, որ որպես ազգային ժողովի պատգամավոր եմ ես այս մասին խոսելու, բայց նախկինում հարաբերությունները ավելի անձնավորված էին եւ անձերի միջև մտերիմ հարաբերությունները հարաբերությունով էր պայմանավորվում մեր հարաբերությունները։ Եվ հիմա մենք այլ կարգի հարաբերությունների ձևավորման ու կառուցման ականատեսնենք։ Պաշտոնից կրկնում եմ, իհարկե կան խնդիրներ, այդ խնդիրների մասին մենք խոսում ենք, օրինակ պաշտպանության եւ ավտանգության հանձնաժողովում մենք ռազմատեխնիկական հարաբերությունների մեջ լուրջ դինամիկա ենք տեսնում, մենք հանդիպումներ ենք ունենում Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ եւ այլը։ Օրինակ, այս ոլորտում ինչքան էլ փորձում են մեդիայում խոսել, որ Ռուսաստանը այլևս Հայաստանի զենք չի վաճառում եւ այլ եւ այլ եւ այլ, ուղղություններ կան ռազմարդյունաբերական հարուսական համագործակցության ոլորտում նորություններ կան, մինչեւ տարվա վերջականատես կլինեն, կարծում եմ, նոր զինատեսակների ձեռքբերմանը, բայց այդ մասին թող հայտարարի պաշտպանության նախարարությունը, բայց նաև ռազմարդյունաբերության մի շատ կարևոր հանգամանք, մենք հիմա զարգացնում ենք մեր ռազմարդյունաբերությունը, մամուլում էլի մեր ճակերտավոր ընդդիմախոսները անթատ տարածում են ռուսական կողմից ինչ-որ հակազդեցությունների, պայմանավորվում են մեր իշխանություններով, որ մեզ չեն վստահում եւ այլ եւ այլ, ասեմ, որ սկսված բանակցությունների մեջ այս պահին բանակցությունների եւ արդեն կատարման փուլում գտնվող ծրագրերի մասշտաբով աննախադեպ է Հայաստանի նորանկախ պատմության մեջ հարուսական ռազմարդյունաբերական համագործակցությունը եւ բազմաթիվ ռուսական ընկերություններ ցանկություն են հայտնել Հայաստանում համատեղ արտադրություններ հիմնելու մասին։ Եվ վերջում ամփոփենք ԵԱՏՄ գագաթնաժողովից հետո մամուլը գրեց, դա մի քիչ ուշագրավ էր նաև, որ Ռուսաստանի ղեկավարը հանդիպումից հետո, այդ ընդհանուր հանդիպումից հետո հանդիպել է նաև Ռոբերտ Քոչարյանի կնոջը, Բելլա Քոչարյանին։ Սկզբում դա հաստատեց այստեղ Ռոբերտ Քոչարյանի մամուլի գրասենյակ, այնուհետև Կրեմլից եւս հաստատեցին այս տեղեկությունը։ Սրան ուղակի վերաբերվել, թե սրա մեջ մեսիջ կա կամ հասկանալ ձեր ասած այն ժամանակվա երկրների միջև անձնական հարաբերությունների դիրույթում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական կապերը, հանդիպումները եւ այլը, դա մեր հետաքրքրությունների դիրույթում չէ, առաջին, եւ երկրորդ, մեզ համար կարեւոր են մեր ռազմավարական դաշնակցի հետ որպես պետություններ մեր հարաբերությունները, նաեւ կարծում եմ ականատես է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի հարաբերությունները Ռուսաստանի Դաշնությանն ու նաեւ անձնական հարաբերությունները եւ այլը գտնվում են շատ բարձր մակարդակի վրա, եւ նորից կրկնենք, անձնական հանդիպումների մեկնաբանողը ես չեմ, եւ կարծում եմ, դրա անդրադառնալու կարիք չկա։
Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, զրույցի համար։ Զրուցակիցս ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Տիգրան Կարապետյանն էր, կհանդիպենք։